հարցեր, խնդիրներ եղան, նաև շատ հետաքրքիր, այսպես նաև սուր հարցեր։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ հանդիպումը ստացվեց, քանի որ առաջիններ մենք այդ ձևաչափը պահպանելու ենք, նկատի ունենալով, որ պարլամենտական երկրում սա հաշվետվողականության մի ձև է, և թույլատրելի սահմաններում եղել եմ թափանցիկ, հնարավորինս ներկայացրել եմ թե մեր խնդիրները, թե մեր առաջիկա անելիքները, մասնավորապես նաև նախատեսվող այդ բարեփոխումների, ռեֆորմների վերաբերյալ։ Տարբեր բնույթի հարցեր։ Ո՞ն էր ամենասուրը, ասում եք եղան սուր հարցեր, ո՞ն էր ամենասուր հարցը։ Որը, որ դուք էլ ենթադրում եմ կտակ։ Հիմա դուք բան ասացիք։ Դե տվեք, որ ես գնամ։ Ցանը հաճախ են քննադատում, որ իրավաչափ գործողությունը, իսկ այդ իրավապաշտպանները պնդում են, որ պետք է ծառայական քննություն անցկալ, որովհետև անհիմն կասկած մարդկանց բերման են ենթարկում, ու բերման են ենթարկում բռնի մեթոդներով, հա, այսպես չի պակասում։ Ուրեմն ես նշեմ, որ բնականաբար խոսքը 2 օր առաջ տեղի ունեցածի մասին է։ Ոստիկանությունը իր լիազորությունների շրջանակներում իրականացրել է իր գործառույթները եւ իրականացրել է օրենքի սահմաններում, այսինքն ոստիկանությունը հանդիսանալով հետաքննության մարմին իրավասու է ստացված տեղեկությունը ստուգելու նպատակով բերման ենթարկել անձի եւ ստուգման արդյունքներով ազատ արձակել անձին։ Բայց նույն անձանց հաճախ են բերման ենթարկել, եւ հետո պարզվել է, որ անհիմն է եղել, փաստեր չեն եղել եւ նորից ազատ են արձակել։ Հնարավոր է, որ նույն անձին, ես այդ նույն անձանց մասին չեմ ասում, բայց պարբերաբար նույն անձանց բերման ենթարկեն։ Ես նկատի չունեմ այդ 4 անձանց, այլ առհասարակ մի քանի օր առաջ նաև լրատվամիջոցներից մեկը, ես եթե չեմ սխալվում, կարդացի, որ խոսքը այսպես քրեական ենթամշակույթին հարող անձանցից մեկին էր վկայակոչել, որ պարբերաբար իրեն բերման են ենթարկում։ Նույն տրամաբանությամբ մենք ստացած օպերատիվ տեղեկությունները ստուգելու նկատառումներից ելնելով անձանց բերման ենք ենթարկում, ստուգում ենք մեր ստացած տեղեկության իսկությունը և իրենց ազատ ենք արձակում սահմանված ժամը լրանալու պես կամ մինչև։ Քանի որ բերման ենթարկեցի նշանակության վարչության աշխատակիցները չէ, որ ըստ ոստիկանության, եթե վտանգավոր հանցագործես, իրենց չես լսի, չես տեսնի։ Ասքան չես տեսի, չես տեսնի։ Բերման ենթարկեցին հատուկ նշանակության վարչության աշխատակիցները, որովհետև տվյալները ստացվել են քրեական ոստիկանությունում, իսկ այդ հատուկ նշանակության աշխատակիցները քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողներ են։ Եվ այդ հարցը կարծում եմ արդեն մնացածը մենք կճշտենք։ Բարսանյան, ի՞նչ ձևով է որոշում, ում պարկեսել ասֆալտին, ում ոչ։ Այսինքն այլ ձևով հնար չէ ներկան ընդաշին։ Թեկուզ ոստիկանների ուղեկից։ Լավ, եկեք ես հիմա նկատի ունենալով, որ արդեն մենք հարցերի այսպես տարապ է տեղալու, իսկ ես նաև շտապում եմ, ինչի մասին խնդրել եմ նաև ուրեմն դե կարծում եմ, որ անհատական հարցազրույցներ այդքան էլ հնարավոր չէ շատ տալ, հաշվի առնելով իմ աշխատանքի բնույթը, իսկ ասուլիս ենթադրում եմ առաջիկայում կքննարկենք մամուլի հետ շփվելու, ասուլիս կազմակերպելու հարցը, եւ այդ ժամանակ մենք մեծ սենց հնարավորություն կստեղծենք, որ բոլորին անվտանգության աշխատակից շրջում ինչ որ վտանգ է ձեզ բերում պոլիսը։ Ես անվտանգության խորհրդի անդամ եմ։ Պարոն Սարգսյան, հաշվ առնելով Մայլյանի եւ մյուսների բերման ենթարկելու այդ դեպքը, դրա համար քննադատություն հնչեց ոստիկանության հաշվի, ոստիկանության եւ հետապնդման են ենթարկում քաղաքական ոստիկանությունը, այլ կարծիքը կա, որ իշխանությունը այսպես արչի ծառայություն մատուցելու գործընթացից որոշակի հետաքննություն կամ ներքին ինչ որ քննություն իրականացվում է, ծառայողական քննություն այս իրավիճակը արձելու համար, թե ձեզ համար ամեն ինչ պարզ է եւ դուք օրենքի ձեր հարցի ամենակարևոր մասին անդրադառնամ, Հայաստանի Հանրապետությունում քաղաքական հետապնդում որևէ մեկի նկատմամբ չի իրականացվում, եւ եթե քաղաքական հետապնդում իրականացվեր, հետեւապես այսպես
ազատություն, թե խոսքի, թե գործելակերպի, թե ամեն ինչի առումով մենք չենք ունենա։ Դա ուղղակի մարդիկ իրենց իրավունքները իրացնում են ազատ խոսքի հնարավորության շրջանակներում, սրան անվանում են քաղաքական հետապնդում։ Որևէ քաղաքական հետապնդման մասին խոսնել չի կարող, թե ձեր նշած այդ 4 անձանց եւ թե մնացածի առումով։ Իսկ մյուսը ոստիկանությունը այն կառույցն է, որ կարծում եմ անընդհատ չպետք է գովեն, եւ քննադատությունն էլ շատ նորմալ եմ համարում, ուղղակի ցանկալի կլինի լսենք առողջ քննադատություն։ Ծառայողական քննություն կա այս բանից։ Որտեղ որ կարիք առաջանում է ծառայողական քննություն իրականացնելու եւ մեր ոստիկանության ծառայողների գործողությունների իրավաչափությունը ստուգելու, մենք դրա դրամաբանության մեջ նշանակում ենք, երբ որ առաջանա, մենք կնշանակենք, եթե նշանակենք, նախագահային ձեռնաշխտաներ տանելու հետ կապված ծառայական քննություն էր հայտարարել, ի՞նչ արդյունք էր դա։ Ծառայական քննությունը դե իրականացվում է, նաև տվյալ նյութերով, ասեմ, զբաղվող փաստաբանը եւ ԵՊ-ի ուսխորհրդի նախագահը դիմել էին հատուկ քնչական ծառայություն, նորից մեր ոստիկանության ծառայողների գործողությունների իրավաչափությունը վիճարկելու հետ կապված, եւ դեռ ամեն ինչ շարունակվում է ՀԿՑ-ում իրավական գնահատական, կարծում եմ մոտ ժամանակներս կտան, եւ եթե մեր ծառայողների գործողություններում լինեն կարգապահական մնույթի խախտումներ, ես բնականաբար կարձագանքեմ եւ համարժեք կարգապահական դուժի կենթարկեմ մեր ծառայողներին։ Ես շնորհակալ եմ, շնորհակալ եմ մեր պաշտոնի վերաբերյալ քննարկման տարիք չկա, որտեղ վարչապետը պարբերաբար հնչեցրել է, որ ժամանակավոր պաշտոնակատարի համար գոյություն ունի սահմանված ժամկետ, միայն մի բան, որպես ձեզ էլ, որպես Հայաստանի քաղաքացիների, կարծում եմ շատ կհետաքրքրի, ես ինչպես եմ կատարելու, ես իմ պարտականությունները կատարելու եմ մինչև վերջին պահը։ Ես բարի խղճորեմ, եթե չեմ սխալվում, 6 ամսվա ժամկետ է նախատեսված եւ կատարելու են բարձր պատասխանատվությամբ։ Բարձրնելու օպերացիան իրականացնում եք, որ վարչապետի շնորհակալություն բոլորիցս, շնորհակալություն։ Բանասացիան կարելի այլ հարց եկեք մյուս հարցերը հետ կապված, քանի որ չէի ուզում անել։ Եվ բարեփոխումներից եւ մյուս ռազմավարություն ոստիկանություն արդեն ուներ մշակած։ Հիմա այդ ռազմավարությունը տեսեք, արագ էլ ասեմ ու շարժվեմ։ Ոչ միայն, չէ, շնորհակալ եմ, արագ ասեմ։ Ուրեմն դատա իրավական բարեփոխումների շրջանակներում, որի համակարգող Մարմինը արտադրության նախարարությունն է, մշակվում է նաև ոստիկանության ռազմավարությունը եւ հայեցակարգը։ Այդ կոնտեքստ մեր ռազմավարությունը հենց դրված է հենքում։ Հենքը մերն է։ Դա փոփոխությունների է ենթարկվում, նաև փորձագետների են ներգրավել, ովքեր ունեն հենց դրա փորձը, տարբեր երկրներում որոշակի ձեռքբերումներ են ունեցել, այդ ամբողջի համատեքստում արդեն կունենանք մեր վերջնականը, որի շուրջը կկառուցվի ամբողջ այս ռեֆորմների դրամաբանությունը։ Բոլորից եմ շնորհակալություն։ Առաջարկ այդ 6 ամսից շնորհակալություն։ Բացել ոստիկանապետի պաշտոնը առաջարկ եղել է։ Եկեք մի քիչ դրամաբանական հարցեր են իրացանք։ Բարդուքի։ Եթե դեռ չի որոշվել, ես մնալու եմ, թե ինչի պետք է առաջարկ լինի։ Չի եղել դեռ։ Որ լինի, նշանակում է ես չեմ մնալու։ Ցանկություն ունեք շնորհակալություն պարոն Սիմոնյան։ Ձեզանից շնորհակալություն, որ ես գնալու եմ եւ պարոն Սիմոնյանը ոստիկանապետ։ Ես ցանկություն ունեմ ծառայել Հայաստանի Հանրապետությանը, որտեղ կծառայեմ։ Եթե ես ծառայեմ, էլ դուք ինձ փողոցում տեսնեք, ես օրենքը հարգելու միջոցով կծառայեմ Հայաստանի Հանրապետությանը։ Իսկ եթե ես ուժեղ եմ, ժանակ մնա, դեպքում ես նախաքննական մարմնից տեղեկացեք, խնդրեմ քննություն են տանում ավելի բարձր։ Ասում են Արտուր Դանելյանին ու եթե կապնեն նրա վերմանի հետ հանդիպելու կներեք։ Բարեջանապ։ Գնացանք քանի